Ողջույն ժողովուրդ ջան, ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի հայրենակիցներ, նախ առաջ։ Հուսամ լավ եք։ Դե ինչ, երեկվա իմ եթերը կարծես շատ բուռն արձագանքի է արժանացել։ Ես նախ թույլ տվեք, չնայած որ արդարացված էին իմ բոլոր բառերը, տողերը, այնուամենայնիվ ներողություն խնդրել, բայց ներողություն խնդրել ձեզանից որոշ բառեր օգտագործելու համար ստիպված, բնութագրական, բայց բնականաբար կփորձեմ այդպես չլինի։ Հիմա շատ լավ տրամադրություն ունեմ, ուստի շատ հանգիստ մի քանի բան զրուցենք, հասկանալու համար, թե լավ ինչ անենք, որովհետև մեծ հաշվով մի կողմից քաղաքականությունը, մյուս կողմից կեղծ օրակարգերը հայ հանրությանը կոնկրետ բուլինգի են ենթարկում, այո, դա բուլինգ է կոչվում, մեդիա տերորը ազդում է բոլորիս նյարդերի վրա, ուստի քաղաքացին չի կարող նստել տեղում և մյուս կողմից էլ որքան էլ որ հնարավոր է դիտորդներից շատերը մեր իշխանությունների, օրինական իշխանությունների աջակիցներ են, ես այդ թվում, այնուամենայնիվ նրանք էլ իրենց աշխատանքային և աշխատանքից և կոչումից ելնելով շատ դեպքերում լինում են կաշկանդված։ Ուստի մենք քաղաքացիներս պետք է որոշակի քայլեր ձեռնարկենք և մեր դիրքորոշումները հստակ ներկայացնենք։ Ամսի 14-ին, հունիսի 14-ին, մյուս շաբաթ օրը, ես իմ ընկերների կամ ծանոթների հետ, կամ ովքեր որ արդեն հայտնել են կմիանան, կլինենք Սասունցի Դավիթ արձանի մոտ։ Դա հանրահավաք չի, դա ինչ-որ ակցիա էլ չի, ոչ, պարզապես, որպեսզի հեռախոսազանգերով կամ գրառումներով չշփվենք իրար հետ, հավաքվելու ենք ուղիղ զրուցենք, հասկանանք ինչ կարելի անել։ Վաղուց պետք է քաղաքացին իր ակտիվությունը դրսևորի ոչ միայն Facebook-յան հարթակներում, սոցիալական ցանցերում, այլ նաև իմ կարծիքով դրսում։ Եվ քանի որ ինձ շատ են հարցնում, տարբեր հարցեր են տալիս, ես կփորձեմ այս եթերով, այո, շատ լավ եմ Հասմիկ ջան, մերսի, շնորհակալություն։ Կփորձեմ այս եթերով այդ ամեն ինչին անդրադառնալ ու կխնդրեմ ինքնուրույն էլ փորձեք գնել ջան կարող է Հարությունյանի նման դու էլ թե ինչի տեխնացիոն դնեմ Արմյան ջան, ինչի տեխնացիոն։ Չգիտեմ, կյանք է, ես ինչ-որ մի ժամանակ չէի պատկերացնի շատ բաներ, որ իմ կյանքում եղել են, բայց այնուամենայնիվ այս ամեն ինչը դրա մասին չի, դա կարող եք վստահ լինել ու այս պահի դրությամբ ու կարծիքով առաջիկայում էլ պարզապես այն սկզբունքից ելնելով, որ ասում են երբեք միացա, երբեք, դրա համար 100%-անոց բան չեմ ասում ու առհասարակ 100% բան ասելը մի քիչ նաև տղավարի չի, ասենց ասեմ, բայց ընդհանուր առմամբ ես ինչ-որ քաղաքական նպատակներ չունեմ ու չեմ էլ պատկերացնում առաջիկայում ունենալ, եթե հարցը դրան է վերաբերվում։ Ուրեմն շատերը հարցնում են հետևյալը, ասում են իսկ վարչապետը տեղյակ է, չգիտեմ, որ ասում եք հավաքվում, կներեք, իսկ վարչապետը ինչի պետք է տեղյակ լինի։ Վարչապետը 1000 կարևոր գործ ունի ու 1000-ից ավել կարևոր գործերով էլ զբաղվում է։ Կամ վարչապետը բոլորի վարչապետն է, այդ թվում նաև Գարեգին Բ-ի, այդ թվում նաև Լևոն Քոչարյանի, բոլորի վարչապետն է, անկախ նրանից ով անդունում, ով չէ, ինչ կապ ունի, ինչից է տեղյակ կարող, մի հատ էլ գա ինքը առաջնորդի։ Ոչ, քաղաքացիները պիտի իրենց ակտիվությունը դրսևորեն և իրենց ձայնը պիտի իրենց պահանջները տեղ հասցնեն։ Սա ոչ մեկի դեմ չի, ոչ մեկի կողմից էլ չի, սրանք պահանջներ են։ Ու շատերն էլ ասում են, լավ, մենակ տեսնենք ինչ է լինելու, հետո ինչ-որ բան կմտածենք։ Եթե դուք այսպես եք մտածում, ուրեմն արժանի եք նրան ինչ-որ կա, ամենայն հարգանքով։ Ուրեմն լավ են անում, օգտագործում են իրենց հնարավորությունները, բան հաշվի չառնելով ձեզ և այլն։ Ես սա ամենայն հարգանքով եմ ասում։ Ոչ, ցանկացած երկրում հենց նույն իրենց առաջարկած տեխնացուին և ընտրած տեխնացուի առաջ մարդիկ հավաքվում ու ասում են sense բաներ գոյություն ունի։ Ու գիտեք հետաքրքիրը որն է, որ այս ընդդիմադիր կոչված ահաբեկչական ուժերը գրավել են կեղծ օրակարգերով, այնքան են դուրս եկել, որ մեր մոտ ստեղծվել է տպավորություն, որ եթե մենք դուրս գանք, կարող է դա այլ կերպ հասկացվի, կամ կարող են դա շահարկել, կամ կարող է դա վնասել, ոչ նման բան գոյություն չունի, որովհետև այդ կեղծ օրակարգերը կարող ենք ջարդել իրական օրակարգերով։ Իսկ որոնք են հանրության իրական օրակարգերը։ Հանրության իրական օրակարգը ճշմարտության հետևից չոր գնալն է, որովհետև
մենք արդեն ստեղներ ես հասել, տևական մեր սա կյանքը չենք դնելու ու պայքարների մեջ մտնենք։ Պետք է որոշակի պահանջել սկզբունքայնություն դրսևորել եւ ցույց տալ, որ հասարակությունը անմասն չէ ամենատարբեր գործողություններից։ Շատերն ասում են, օրինակ, եթե կառավարության մոտ գնանք ինչ-որ պահանջով, այդ կարող է բան անեն, ուրիշ ձև ներկայացնեն, եւ գիտեք ինչ, երբ որ չեք գնում, դա էլ է ուրիշ ձև ներկայացվում, այնպես չի որ չի ներկայացվում, ոնց որ դու ուշադիր չեք։ Ոչ, կգնանք հստակ օրակարգով static news-երից էլ մեռել ենք ասելով, հեռու մնացեք, ինչ անենք, ուրիշ ձև կներկայացնենք, բա դա, բա մեդիա տերոր որ ասում ենք, ինչ նկատի ունենք։ Մի կողմից մեդիա տերոր, մի կողմից կեղծ օրակարգեր եւ հանրությունը, հասարակությունը իր պահանջները, իր դիտարկումները կամ որոշ դեպքերում ինչու ոչ, նաեւ իր բողոքը չի կարողանում հստակ օրակարգային իմաստով ի ցույց դնի։ Դա ինչ է, եթե ոչ քաղաքացու իրավունքների սահմանափակում նույն տերորիստների կողմից, ովքեր որ մինչև հիմի ազատության մեջ են։ Մինչև հիմի եւ այս իմաստով այո, իրավապահ մարմիններից նույնպես ունենք պահանջ, չունենք պահանջ։ Ես իրավապահ մարմինների ներկայացուցիչներին կամ ղեկավարներին ասեմ հետեւյալը. այո, գուցե վարչապետը ձեզ չզանգի, պատվերներ չտա, բայց հասարակությունը ձեզ կզանգի ու զանգում է։ Զանգում է ու պատվեր է տալիս ու դուք պարտավոր եք այդ պատվերը իրականացնել ու վերջ։ Ասենք ամենատարրական օրինակը բերեմ, ես այսօր ուզում եմ հանգիստ խոսել, իսկապես մի արդյոք չկա։ Ամենատարրական օրինակը բերեմ։ 18 թվականին Մասիսի քաղաքապետ կոչեցյալը այսօր առաջադրվում է վարչապետի տեխնացու, ինչքան էլ որ ծիծաղելի է դա, հարցը դա չի։ Բայց կներեք, 7 տարի անց քաղաքացուն իր ազատ կամքը ներկայացնելու սահմանադրական իրավունքը խոչընդոտած անձը նախ ոնց է դարձել քաղաքապետ ու ոնց այսօր ուզում դառնա վարչապետ, օրինակ իր պատկերացումներով։ Սա հարց է ու սա զանգ է կոնկրետ, որի հետևից դուք ով եք չգնաք։ Ձեզ ես աշխատավարձ եմ տալիս, որպեսզի իմ զանգին պատասխանեք։ Հասկացանք, հարցը հենց այդ տեղը։ Կամ վերակենում օրինակ եմ ասում, դարձյալ, քանի որ եկեղեցական որոշ եկեղեցին զավթածների մասին է շատ դեպքերում խոսքեր, վերջին շրջանում հատկապես ուղիղ հարց եմ դες տալիս։ Այդ հավատացյալներին, այդ դրանց պաշտպան խուլիգաններին, հա, միջև հարց տալը ասեմ հետեւյալը։ Ուրեմն դուք ինձ պարտադրում եք այն խուլիգանները, որոնք որ անձնական նամանակներով սպառնալիքներ են ցողում ու հայոյանքներ, այսպես դες ասեմ։ Քանի որ բառերս ուշադիր լսեք տար, քանի որ 5 տարի անընդմեջ ես առաջարկել եմ, նախ ներկայացել եմ իմ տեղը, ներկայացել եմ իմ հեռախոսահամարը, առաջարկել եմ հանդիպել ու բոլոր դեպքերում դուք թռած եք եղել, ես էլ համբերություն չունեմ, ոչ էլ տղայավարի եմ փորձելու իմ հարցերը լուծել որոշ անբարոյականների հետ։ Սա պետություն է, գոյություն ունեն պետական մարմիններ ու ես ձեզ զգուշացնեմ։ Ձեր սպառնալիքները դրանք քրեական պատասխանատվություն են ենթադրում։ Քրեական պատասխանատվություն։ Ես 5 տարի դուրս գալով իմ դաստիարակությունից որպես տղա, որպես տո հենց էլ փողոցներում էլ մեծացած տղա, չեմ գնացել քայլերի, բայց կներեք իմ համբերությունը անսպառ չի ու իմ ընտանիքի իմ սրբությունն է, որ նրանց պաշտպանելու համար ես ցանկացած միջոցի կարամ դիմեմ, հատկապես ձեր նման ստահակների հանդեպ։ Այնպես որ, որպեսզի հետո վատամարդ չդառնանք ու չասեք գնելը sense գնելը նենց, ես ձեզ հստակ ասում եմ, շարունակվեցին սպառնալիքները, ենթարկվելու եք քրեական պատասխանատվության ու դրան դուք եք դրդում։ Սա այդպես։ Հիմա վերադառնալով նախորդ հարցից։ Հիմա այդ Գարեգին B կլինի Գարեգին բես կլինի Կանդողիկոսի մասին խոսքը, թե որոշ իրենց սրբազան հռչակած սրբա պիղծներ։ Մի հատ այսպեսի հարց տամ, երեսպաշտության, երկիմաստության բանից, շրջանակներից, որ ասում եք ինչի է քաղաքացին կամ քաղաքականությունը փորձում զբաղվել մեզանով։ Եվ մենք էլ շատ ենք հարցրել, բա դուք եք զբաղվում քաղաքականությունով։ Սա դնենք մի կողմ, որ այդքան կակ, այդքան տենց կարճած եք քրիստոնեական եւ եկեղեցական կանոնադրական արժեհամակարգից։ Բա մի հատ sense հարց ամնում մոթի մեջ։ Երբ որ ալբանացին գլխավոր երկրի կաշառակերը ու որոշների ընտանիքի միակ տղամարդը ասում էր, որ այ եթե մի հատ սրբազան լինի, նա կարող է բոլորին կոնսոլիդացնել եւ առաջնորդել եւ ես շատ գիտեմ ինչեր անել։ Քաղաքական իմաստով։ Ինչի հայ առաքելական եկեղեցին հայտարարություն չէր տարածում, որ իրենք չեն հանդիսանում քաղաքական մարմին,
Հետևաբար, երկրի երկրորդ նախագահ հանդիսացած բնութագրերը իմ ձեզ հայտնի ամեն դեպքում կարող եք չմտնել այդ բնութագրերի դաշտ, հետևաբար նա չի կարող նման արտահայտություն անել, դրանով վարկաբեկում է հայ առաքելական եկեղեցու դերն ու նշանակությունը։ Ինչի այդ հայտարարությունը ոչ միտեղ չենք տեսել։ Եվ այսօր ծագած երկրորդ հարցը։ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպել է Գարեգին Բեսսի հետ ու քաղաքական իր աջակցությունն է հայտնել։ Լևոն Տեր-Պետրոսյանը այլ աջակցություն չի կարող հայտնել։ Չի կարող։ Նա միայն կարող է քաղաքական աջակցություն հայտնել։ Ուրիշ ինչ աջակցություն է հայտնում, ասում է բիլակներով կպահեն, թասման խփեր կտա, ինչ աջակցություն է հայտնում։ Հայտնում է իր կուսակցության քաղաքական աջակցությունը։ Եվ Գարեգին Բեսսը ոնց նայում ենք ընդունել այդ աջակցությունը։ Բայց Գարեգին Բես քանդողիկոս է։ Ինչու՞ մի հատ չի ասում, լսի Լևոն Տեր-Պետրոսյան։ Շնորհակալություն իհարկե որ եկել եք, հարգելի պարոն նախագահ։ Ասենք ես իր ձևով, ասեմ որ կարելի է այդպես ձևակերպել գոնե, էլի։ Հարգելի պարոն նախագահ, շնորհակալություն որ այցելել եք, բայց այնուամենայնիվ եկեղեցին դա այլ կառույց է եւ քաղաքական աջակցության կարիք բնականաբար չունի եւ շնորհակալություն ձեր այցի համար, բայց մենք կներեք տարանջատված ենք կառավարումից երկրի եւ Աստծո հրահանգով ենք գործում, սա էլ Աստծո տունն է, իրենք ինչ ասում, բայց ինչու են Աստծո տունը անվանում ճուլա։ Բայց ինչի՞ Աստծո տունը համարում քաղաքական գործունեության քոլիկ։ Սա էլ Աստծո տունն է, մենք Աստծո հրահանգով ենք գործում, ապա որպես որդի եկել ես, արի օրհնեմ հելիորադդ քաշի։ Նուրբ կարելի է ձևակերպել, օրհնեմ գնա, բայց քաղաքական աջակցության կարիք մենք չունենք, չի կարող լինել նման բան։ Բայց այս հայտարարությունը հրապարակում է ինչու գոյություն չունի։ Ու քանի որ գոյություն չունի, ապա դուք հրճակում եք ձեզ Գարեգին Բեսսը եւ Գերագույն հոգեվոր խորհրդի ներկայացուցչական գոնե մեծ մասը, մի մասը հայտարարում են, որ իրենք քաղաքական են եւ ունեն քաղաքական աջակցություն կարիք եւ ընդունում են քաղաքական աջակցություն։ Սա դա է նշանակում, կապ չունի ԼՏՊ-ն երբ ամերել, երբ են թաղելու, հարցը դա չի։ Հարցը այն է, որ դուք հայտարարում եք, որ դուք լռությամբ ձեզ եւ ընդունելով այդ աջակցությունը հայտարարում եք, որ եկեղեցու դեմ կա որոշակի քաղաքական բան, ու դուք ընդունում եք քաղաքական առաջարկությունը։ Սրանով դուք կրկնակի ձևով պղծում եք հայ առաքելական եկեղեցու դերն ու նշանակությունը աշխարհի ամենահնագույն քրիստոնյա ազգի իրականության մեջ 21-րդ դարում։ Սա ոչ ոք այս հարցի տակից չի կարող դուրս գալ։ Նույնպես չի մնացած հարցերի տակից կարող եք դուրս գալ, սրա տակից էլ չեք կարող, բայց դուք ամեն օրով խորացնում եք ճգնաժամը ձեր էշ լինելով։ Պարզապես էշ, էշ ասելով Էդուարդ Շարմազանովին նկատի չունեմ։ Էշ հենց կենթանին նկատի ունեմ։ Ես մի քանի բան եմ առանձնացրել, որ կուզեմ ասել։ Ուրեմն մեր ամսի 14-ին, եթե քանի օտով որ կհավաքվենք, մեր խոսակցության թեման օրակարգային որևիցե բան չկա, մենք հավաքվելու ենք ժողովրդով ու հենց տեղում կհասկանանք, որոնք են մեր համար կարևորագույն խոսակցությունները, որոնցից մեկը իհարկե իրավական համակարգին ահաղում։ Ես ասեմ, մենք իսկապես հարգում ենք բոլոր տեսակ պետական ինստիտուտները, բոլոր տեսակ, որպես գիտակից անկախ քաղաքացի Հայաստանի Հանրապետության, բայց պահանջում ենք նաև, որպեսզի մեր հանդեպ նույնպես հարգանք լինի գործողություններով։ Մեկը 18 թվից մարդացեցում հանցագործ թիմով, հանցագործն է պատվիրել է, եկել են, մասկիկը դրել, մարդկանց են ծեցել, մինչև այսօր կա։ Մյուսի հերը մարդկանց է կարակել տվել, մինչև այսօր ինչ-որ բաներ է խոսում։ Այն մյուսը եկեղեցին է պղծում, դուրս է եկել, չգիտեմ, քաղաքական հայտարարություններ անում, բայց ասում եմ հանդեպ քաղաքական հայտարարություն չանել։ Այն մյուսը չգիտեմ, տներ, ավտոներ, ասած հաշվում ես, գիտեք ոնց, ժողովուրդ ջան, որպեսզի ճիշտ ընկալվի, ես հարուստ մարդկանց դեմ ոչինչ չունեմ, ճիշտ հակառակ, հարգում եմ, որովհետև իմ կարծիքով հարուստ մարդը ինչ որտեղ բիզնեսի առումով ինձանից շատ ավելի խելացի է, որ ինքը կարող է ցել իր մտքերը ճիշտ օգտագործել, երկրում բանը այդ կառավարումը ճիշտ է ընկալել, աշխատել է, ճիշտ է աշխատել ու հարստացել է։ Ես բացարձակ ոչինչ չունեմ հետո։ Ընդհակառակ, ես Աստված եմ կանչում, որ աշխարհի ցանկացած մի հատիկ հայ լինի միլիարդատեր։ Բոլորը լինեն միլիարդատեր, թող ես լինեմ աշխարհի ամենա այդ կասիբ հայ ախպեր, այդ չի հարցը։
Պարզապես հարստությունը պիտի օրինական ճանապարհով գնա։ Եվ հենց մեր պետության վարչապետի ռազմավարական խոսույթից մի բան ասեմ, հարստացիր եւ հարստացրու։ Այսինքն պետությունը ստեղծում է միջոցներ, հնարավորություններ, որպեսզի դու կարողանաս քո ստեղծարար միտքը ճիշտ օգտագործելով, բիզնես ընտունակությունները ճիշտ օգտագործելով հարստանալ։ Ես հարուստների դեմ ոչինչ չունեմ։ Ես ունեմ հարցեր եւ ոչ միայն հարցեր, ես կոնկրետ ունեմ այն որ ասում է լիչնի неприязнь թալանչիների հետ։ Եվ թալանչիներից մեկը օրինակ, նոր նայում ենք Արմեն Գրիգորյանի ունեցածի մասին, ոնց է ինչա, էս շանում ես, կամ նույն Լևոն Քոչարյանը թեկուզ, արա դու ով ես եղել։ Դու մինչև հիմա ես չգիտեմ մաթեմատիկայից առհասարակ ոնց ես քո ընդունակությունները ոչ մի տեսակ ազգային ժողովի ոչ մի տեսակ հանձնաժողովում չես դրսևորել։ Քո մաքսիմումը եղել է կանգնել, բան անել, իրավիճակ սրել խուլիգանավարի, քո այն օկնականի մաքսիմումն էլ եղել է լրագրողին խփելը։ Սա է եղել։ Եվ այս իրավիճակներում լուր են ամենատարբեր կառույցները 80 տարի գործ են քննում, 3000 տարի էլ դեռ կքննեն։ Ինչ որ մի պահի մեր, չգիտեմ, մոլորակը կարող է մարդկությունը հայտնվի Յուպիտերի վրա կամ ուրիշ արեգակնային համակարգի վրա, սրանք հենց քննելուց են լինելու էլի։ Այստեղ քաղաքացիները հարցեր ունեն ու զանգում են։ Էլի եմ կրկնում, վարչապետը ձեզ չի զանգելու բնականաբար, բայց քաղաքացին զանգում է ձեզ։ Ու դուք պարտավոր եք պատասխանել այդ զանգերին։ Եվ գիտեք ինչ, բոլորը ամեն մեկը իր հերթին որոշել է քաղաքացում դնել էշի տեղ։ Ու էշի տեղ դնում են որոշ պատկերացումներ ունենալով։ Հա չեն կարող ասեն եկեք Պողոսին դնենք էշի տեղ։ Ոչ, Պողոսը որոշակի էշություն եթե չդրսևորի, ոչ մեկ չի մտածի նրան դնեն էշի տեղ։ Եվ եթե հասարակությունը յոլա է գնում, ասում են դե լավ, քանի յոլա է գնում, եկեք դնենք էշի տեղ։ Գարեգին Քանդողիկոսը իր հերթին է դնում էշի տեղ։ Քոչարյանն իրանց հերթին են դնում էշի տեղ, Սերժեն իրանց հերթին են դնում էշի տեղ, ինչու ոչ, մեր այսօրվա իշխանությունը, որոնց որ ես սատարում եմ, նույնպես որոշ դեպքերում ես դնում են էշի տեղ։ Էդա։ Իհարկե, ես էլի եմ ասում, ես չեմ կարող չգնահատել այն պատկառելի աշխատանքը կառավարման արդյունքում ստեղծված արդյունքները, որոնք որ աշկ են բախում ուղղակի, բայց այնուամենայնիվ հանրության ներսում տիրում է անարդարության մթնոլորտը, անարդարության զգացումը, եւ ոնց հասկանում եմ, այդ անարդարության զգացումը կարող է վերականգնել հենց ինքը հանրությունը, որովհետեւ եթե չի կարողանում իշխանությունը, կառավարությունը իրավական դաշտում աջակից լինել քաղաքացու մոտ բանին արդարության զգացման վերականգնմանը, ապա կներեք քաղաքացին ինքը կգնա դրա հետևից։ Հենց ինքը կգնա իր հետևից, դրա հետևից։ Եվ այո, մենք Սասունցի Դավիթ արձանի մոտ հունիսի 14-ին ժամը 18:00-ին քանի հոգով էլ հավաքված լինենք, եւ դա ինքնաբուխ ակցիա լինելու, ուստի կարիքը չեմ տեսնում ոստիկանությանը տեղեկացնելու, ինքնաբուխ հավաքա։ Ես առաջարկում եմ, ու ես չգիտեմ, ես չեմ տիրապետում ռեսուրսների, որ ասեմ 500 հոգով հավաքվել ենք, կարող է 10,000 հոգի կա։ Չէ, մենք մի 4-5 հոգով ընկերներով գնալու ենք, նստենք ընդեր։ Ու սպասենք այն գաղափարակից անձանց, ովքեր հետաքրքրված են այս ամեն ինչով, ու վերջ։ Ու ես պատկերացնում եմ հետևյալ կերպ, որ շատ հնարավոր է որոշում կայացնենք դրան հաջորդող աշխատանքային օրերին մի հատ նախ այցելել դատախազություն։ Պահանջն հանդիպում, ինչքան շատով լինենք, այդքան պահանջը իրագործելի կլինի։ Եթե ոչ դատախազի, որովհետև ես ինչ որքան գիտեմ նման ընդհանրակարգ չկա, ներկայացուցիչների հետ ու հարցն է, լավ էս բանի Մարկարյանն էր ինչ էր այդ բյուրոյի, դաշնակցական բյուրոյի պատվավոր ներկայացուցիչի արտահայտությունը, հայտարարությունը ինչի մասին է, դա հանրության մոտ անվստահության մթնոլորտ է ձևավորում, անվտանգության հանդեպ անվստահության մթնոլորտ է ձևավորում։ Այս ինչ որ մեկը հայտնվել է։ Հա, Լիլիթ, մամայիդ հետ նոր խմել եմ, եկել եմ եթեր եմ անում, մամատ կակրած քեզ էլ ման գալիս։ Ասեց հենց Լիլիթին տնես, ասա թող գա տուն։ Գնա տուն։ Տեսա կզանգեմ մամայիդ, ես կասեմ, որ ես ասել եմ, տես հանգարտ շուտ չգնացիր տուն, ձեռիցս չես բրցնի։ Մանավանդ Երևանի գիշերները գինու պարատոնի շրջանակներում շատերը կակրած հնարավոր է բացի մամայիդ հետ շատերը նույնպես քեզ խնդրելուց լինի։ Մոտավորապես այսպեսին է իրավիճակը։
ու ես կարծում եմ, որ դրա մասին հանրությունը իհարկե ամբողջ Հայաստանի հանրությանը բերել սրան, ես չգիտեմ դա ոնց է հնարավոր, բայց եթե մենք ուզենք կարող ենք։ Հետո շատերն են ասում, բանա գնել ջան, քո նման մի 1000 հոգի լիներ մեր երկրի, գիտեք ինչ, ես ինձանից ոչ թե ինձ նման, ես ինձանից լավ մի 1000 հոգի ճանաչում եմ։ Ու բայց ինձ թվում է, որ այդ ասողները իրենք պիտի որքան էլ ինձ Facebook-յան ընկերներ են հանդիսանում, ամեն մեկը ինքը պիտի հասկանա, որ ինքը այդ դրանցից մեկն է։ Ինձանից էլ լավն է, ես ինչ եմ անում։ Ես չգիտեմ, ես ինչ եմ անում, ինչ որ բաներ եմ անում, բայց ես կարծում եմ, որ շատերը շատ բան կարող են անել։ Ու եթե բանա, եկեք միասին անենք։ Էռնեք տալով, ոնց էռնեք տալով չի։ Գնել ջան, ծոտերի դուրս գալու ժամն է, գիտես։ Ես վաղուց արդեն այն տարիքում եմ ու այն կարգավիճակում, որ ծոտերի դուրս գալու ժամերին խորթացել եմ ամենայն դեպս։ Այդպես ու ովքեր որ ամուսնացած են խորհուրդ կտամ շատ գլուխ չդնեն ծտերի հետ նրանք մեկ-մեկ չպելու հատկություն ունեն հատկապես շատ հեռավոր երկրներ մի խոսքով ես այս մի շաբաթվա ընթացքում ամբողջ շաբաթվա ընթացքում այս թեման եմ առաջ տանելու փորձելու ենք ավելի դետալային տեղային եթե ունեք հարցեր կարող եք գրել ու հնդածս կանդրադառնանք ամեն եթերի ժամանակ կանդրադառնանք խնդիրն է որ մենք պետքա անպայման հունիսի 14-ին ժամը 18:00-ին իրար հանդիպենք քաղաքացիներով իրար հանդիպենք Սասունցի Դավիթ Արձանի մոտ մենք պիտի քաղաքացիներով զրուցենք մենք պիտի քաղաքացիներով պատկերացումներ ստեղծենք իդեալներ ու գնանք դրա հետևից ու ինչպեսին ու կարծում եմ ինչպեսին հանրությունն է, այդպեսին լինում է թե իր քաղաքական կառավարությունը, թե հոգևոր կառավարումը։ Մենք պիտի ցույց տանք մենք ով ենք, որովհետեւ ստանանք դիտորիտուր պատասխաններ։ Հասկանում եք կամ ակնհայտ քայլեր գործողություններ։ Այո, հանրության մեջ անարդարության զգացում է։ Ու Գարեգին Բեսի մասով, Քանդողիկոսի մասով, ասեմ հետեւյալը ժողովուրդ չէ։ Շատերն են ինձ զանգում ասում են իսկ որքանով է հաստատ որ ինքը ունի դուստր։ Ուրեմն նախ երբ որ պետության ղեկավարը կոնկրետ հարց է տալիս, կոնկրետ հարց։ Հավատացեք, այդ հարցի պատասխանը 10 ձևով արդեն գիտի։ Այդ մեկ։ Ու իրանք էլ շատ լավ գիտեն։ Եթե Գարեգին Բեսը հասկանում է, որ վարչապետը շատ լավ գիտի դրա համար, հարց տալիս ու դրա համար էլ չի պատասխանում ոչ մի ձև 1000 տեղացակ մուտիլով կայ մանգալի որ չպատասխան դուք պատկերացրեք ինչի մասն է խոսքը սա մեկ երկրորդ այն աղջկա նկարը որը շատ տարածվում է այդ աղջկա նույնպես համացանցում կա ու այդ աղջիկը չի հերքում ոչինչ չի խոսում այդ թեմայով եւ մի պատկերացրեք ամեն մեկը ձեր վրա վերցրեք արա ասենք լավ ես իմ վրա վերցնեմ նայեմ իմ նկարը տարածվում է ու մեկնաբանում են, որ ես չգիտեմ, ինչ որ մեկի տղեն եմ։ Ու ես իր տղեն չեմ հանդիսանում, բայց ինչ որ շատ տարածվում է։ Ես կգրեմ կասեմ նա թելի յան տղեկ ինձանից, չէ՞ չի կարա տենց բան լինի։ Չէ, գոնե ես։ Բայց ինձ տենց, այս աղջիկը նման հայտարարություն ոչ մի ձև չի, անգամ աղջիկը չի երգում։ Ու եթե այստեղ մարդիկ կան, որ դեռ կասկածում են, ասեմ ձեզ հետևյալը։ Դուք կասկածում եք մի բանի համար։ Որովհետև դուք մաքուր եք, որովհետև դուք չեք պատկերացնում, որ կարա այդպիսի բան լինի։ Իսկ այդպիսի բան, որ չի կարա լինի պատկերացնելը շատ հա մաքուր մարդու գործ է։ Որովհետև դուք ձեր բանով եք նայում, էլի ասում եք, արա բայց ոնց կարա լինի։ Ուտես որ նայում եք, հա չի լինում։ Բայց արի ուտես որ լինում է։ Մա դուրս եկեք դուք ձեր միջից։ Մի ամբողջ երկրի բանով նայեք, էլի մի ամբողջ պետության ղեկավար կոնկրետ հարց է տալիս։ Ու տալիս այդ հարցը բավականին ակուրատնի ձևով, որպեսզի չվնասի ոչ մի բանի ամենայն հարգանքով։ Սա այն քերի դոմփոխի մասին չի խոսքը, կոնկրետ կաթողիկոսի մասով վարչապետը միշտ հանդես է եկել ամենայն հարգանքով։ Եվ պատասխան հարգանքի չի արժանացել Կակոյնի բույս Գարեգին Բեսի կողմից, ով վազելով գնում էր դեսպանատուն Ռուսաստանի, որ դեսպանից ստանա շքանշան։ Հասկանում եք ինչ խայտարակության մասին է։ Ու խոսքս ուղղում եմ ես իմաստով այդ հավատացյալներին։ Դուք կայֆ եք ստանում, որ ձեր կաթողիկոսը վազելով կազախ գնում է ռուսական դեսպանատուն
որպեսզի ստանա շքանշան, բան, պարգևատրում մի հատ։ Կայֆ է դա։ Կամ երկրորդ հարցը։ Բոլորդ ինչ որ դες տպայտվում եք 44 օրյայով ու բաներով, զովասներով 44 օրյայի ընթացքում ու հետագայում հենց Բելարուսի ղեկավարը իր բերանով Խոստովան է, որ ինքը աջակցել է, իհարկե մենք դա գիտենք, բայց շատ դժվար էր հասնել նրան, որ ինքը իր բերանով դրա մասին ասի։ Ու հասավ նրան, որ ինքը իր բերանով, այն բեղերի տակից Ալիևի հետ հանդիպմանը դրա մասին խոստովանեց։ Ինչից հետո վարչապետը շատ ճիշտ դիրքորոշում բռնեց, ասեց մեր հարաբերությունները պետությունների, ես ինքս Բելարուս չեմ ենք գնա այնքան ժամանակ, մինչև որ ու որոշ բաներ։ Ու սա կոնկրետ հարց էր։ Արա դրանից մի քանի ժամանակ անց հերնում Գարեգին Բեսսը գնում է Բելարուսիա։ Դրանով ինչ է ցույց տալիս։ Մեկը կասեք ախր։ Լավ չի կարելի, չէ՞ դες քառակուսի ու կարճ նայել ամեն ինչին։ Այսինքն պետության շահը 44 օրյա պատեր, ոչ բանը իրան հեչ, բայց ձեր համար ինքը մեջ կներեք, բայց այդտեղ արդեն դեբիլություն է դա, էլի։ Դեբիլություն է դա։ Ու չի կարելի այդքան հիվանդ լինել, որպեսզի այդքանից հետո դուք ինքներդ հարցեր չդնեք։ Դուք ինքներդ, գիտեք ինձ հնարավոր է մի նորմալ հավատացյալ դուրս չգա։ Ու շատ հնարավոր է դուք ինձանից շատ սաղմոսներ գիտեք ու չգիտեմ ծիսակատարության կանոնակարգներ ինձանից լավ իմանաք, ես չգիտեմ։ Բայց ես մի բան գիտեմ, ես հայ քրիստոնյա մարդ եմ, իմ եկեղեցին զարթված է։ Իսկ ձեր իմացությունը ձեզ թույլ չի տալիս, որ Գարեգին Բեսին ռադարեք։ Հիմա ո՞ր մեկս ենք ով։ Չի կարելի։ Ամեն մեկը ընկել է, բան եմ գրել, ամեն մեկը մտել ուզում է շտկի ուղղի բան անի։ Հասկացան, բա որ այդքան բանը գիտեք։ Բա ինչի դուրս եք գալիս, մա 10 մատ հələ եկեք տեսնենք ես ինչ եք անում հա։ Դե Աչոպայան Կոչեցյալի մասին, բղծի մասին առհասարակ չխոսեմ, Բագրատ Գալստանյանի մասին առհասարակ չխոսեմ։ Օրերը դեմն են, դեռ երկար խոսենք։ Օրերը դեմն են, մինչև մյուս շաբաթ օր ժամանակ ունենք, Ոնց կարճ ամեն ինչից էլ կխոսենք։ Կամո ջան, ասեմ, նա շատ փոքր է, որ դու գիտես սավդ տանեմ, որ հետս խմած լինի։ Ամեն մեկը ոչ չի կարա մեր հետ խմի, այ մեռեմ ջանիլ։ Մարդը պետք է վաստակի, որ խմի։ Սա մեկ։ Երկրորդ բանն է, Կամո ջան, տես։ Սրանց սրբազան հայր հանդիսացող զուգահեռաբար նաև վարչապետ դենց տեխնացու կոչվող դոգը մոտիլով կեն գցել է սրանք դոգի տակ նստած բաներն են դոզավիկներն են ապեր հասկանում ես քանի որ դոգը մի հատ մոտիլով կայա գցել իրանք էլ ջոգել են այդ բարի վրա էլ ես ազդվում եմ որտեղ դες բան չասեն երբ որ մեկին միշտ այդ նույն սուտը ասեց ո՞ս լինի արդեն հա դες դրել իրանք արևին բան են անում էլի չեն նայում իրանք պապաների նարկոտիկի գործերը դες էշեշ դուրս են դոգը ասել չնայած այս լիլիթ էր ինչ էր հա Հիշացնեմ, այ ապուշ, ամենասկզբից ես նախ եւ առաջ նարկոման էի։ Դուք ինձնից դարձրի կալկաշ որ։ Ես նորմալ նարկոման տղա էի, ընդ որում սպիդով վարակված։ Ու վերջի ստադիաներն էր, սպասում էի, ձեր թմով սպասում եք, երբ պիտի մեռնես։ Այդ ինչի է թեման փոխիկ դարձրի կալկաշ որ։ Դրանք սաղ Կամո ջան, ժողովուրդ ջան, դրանք սաղ դոգի մուտիլովկեքի տակ մնացածներն են։ Ու դուք գիտեք իմ վերաբերմունքը ոնց նա եղել, իմ սաղ եթերներն էլ կան, ու ես էլ ինչ ասել եմ մինչև հիմա իմ ասածներին տերեմ, նայեք 20 թվից մինչև հիմա իմ եթերները մի հատ պրաբել չի լինելու, մի հատ հակառակ բան չի լինելու։ Ես այսօրվա դրությամբ մեկ ուղարկել էր նայում էի Ջալալ Հարությունյանի երեկվա այդ բանից հատված, հա, դատավարությունից։ Ու գիտեք վատը որնա, որ ցավալի բանի մասին էր խոսքը, բայց ես չէի զարմանում, որովհետև դրա մասին ես խոսել եմ։ Կարող է ուրիշ իրավիճակում, բայց դա այնքան համատարած եղել, որ էլ ասելու չի։ Ու ամեն մեկը որ ֆորմով նկարակցում յանի 44 օրյայից, մի անգամից չոքերները թույլ ծրեք։ Հնարավոր է այդ մոբի են սաստավից, ովքեր 2 ժամ հետո թռել են։ Ուղարկել են ձեր, կերել են ձեր ուղարկած վաֆլին, սնիկերսն ու կալբասը, հետո եկել են տուն։ Հետո այդ նկարներով մինչև հիմա ապրում են, յանի իրանք տենց եսի մով են։ Եղել կա։ Ասեմ ավելին, մեր վաշտից մարդիկ են եղել 3-4 օրից կողքս չեմ տեսել իրան, սենց անձի մասով ասեմ, բայց այսօր որ դուրսը տենակ, դուք չեք պատի, Ռեմբոյա գնա գալիս է,
ունես պահանջներ ներկայացնող պրիտով։ Ես է իրանցը, մի բանը 1000 անգամ ասա, մի սուտը 1000 անգամ ասա, կդառնա ճշմարտություն ու դրա վրա գազտուր, բայց դա մեկը մնում է սխալ։ Մարդիկ սիրում են, ուզում են խաբված ապրել, մարդիկ ուզում են էշ որպես հանդիսանան, մարդիկ ուզում են, որ իրենց ղեկավարը լինի կաշառակեր, մարդիկ ուզում են իրենց ղեկավարը լինի մարդաս, բան սրանց իրավական գործերով եմ ասում։ Մարդիկ ուզում են, որ իրենց երկիրը գոյություն չունենա որպես պետություն, մարդիկ ուզում են, որ մեղրին տրվի Թուրքին միջանցքներ բացվի, վերահսկի այդ միջանցքը Ռուսաստանը։ Всё, այս մարդիկ այդ են ուզում։ Հիմա դրանց ինչ պարտադրես, ինչ հասկանան։ Ուլ են, ինչ ասես։ Մի հատ ուլ վերցնենք, այդքան բան ասենք, ինչ է հասկանալու։ Ոչ մի բան չի հասկանալու։ Այդ նույնը ուլերն են։ Մոսկվայի դոգի պաշտպանը պիտի Մոսկվայում նստած լինի։ Եվգենիա ջան, որտեղ պիտի նստած լինի։ Բայց եթե մարդը գռոուշնիկ է, 5 տարի ասում եմ գռոուշնիկ է, բայց որտեղ պիտի իր պաշտպանները նստած լինի։ Ասեմ ավելին։ Նա Սերժի ձակն էր, էդ էլ եմ ասել մի քանի անգամ։ Քոչարյանի չէ, կոնկրետ Սերժի։ Սերժ Սարգսյանի։ Ու Սերժի կանալներն են գովազդում դոգին։ Ու դոգը ձեռի հետ կարող է մի երկու բար Սերժին բշտեր, դե որ էդի դեպի մենք տենանք ասենք, արա էսի սաղին ապրում ունեմ ոչ մեկի հետ։ Բայց իրականում գրուշնիկը ոնց կարա ինքը անկախ մեկը լինի։ Կառավարվում էր ստերից։ Բայց այդ ամեն ինչը հոես ուլերի համար չի, իրենց ասես իրենք չեն հասկանում դա։ Դուրակ, փեդ, տախտակ, թեփ կերել դիսկ մեծած։ Այսպես ժողովուրդ ջան, լավ եղեք, կհանդիպենք ես չգիտեմ, հիմի որ sense հանգիստ խոսում եմ, հո այլ տպավորություններ չի ստեղծվում։ Իմ տրամադրությունը շատ լավ է, իմ սկզբունքայնությունը ավելի ամուր է, քան երբևէ, ու մեր պետությունը պիտի դառնա աշխարհի ամենաուժեղ ու գեղեցիկ ու հարմար պետությունը, ու դրա անմիջական մասնակիցները կարող են լինել միայն ես 5-րդ տարին ասել եմ ու ել եմ ասում, որ ում ուզում եք բերեք երկրի ղեկավար, եթե հասարակությունը մասնակիցը չի փոփոխությունների, հասարակությունը մասնակիցը չի պահանջներով հանդես գալու, ապա ցանկացած կառավարություն ձախողված է լինելու, ձախողելու է ամեն բան։ Հանրությունը դրա մի շատ կարևոր մասնակազմ է։ Հա, մի բան էլ է ուզում անդրադառնալ, այստեղ իմ մոտ մյակցած նշում էի արել, բայց տեսեք, կներեք, լավ, հոգ չի, վաղը կանդրադառնանք, ամեն ինչ առջևում է։ Մի խոսքով, հա, հեղափոխության մասին մի նախադասություն էլ ասեմ եզրափակենք, շատերն են ասում, բա հեղափոխությունն ինչի մարարենք, բա հեղափոխությունը, բա դե թող գային բան, մի բան ասեմ, էլի, ամեն մեկից համար էս հռետորական հարցը թողնենք օդի մեջ, հա, Արևիկ ջան, կա տենց բան։ Թողնենք օդի մեջ ու գնանք քնելու ու սրա շուրջ մտածելու։ Այդ որ ասում ենք, բա հեղափոխությունն արինք, բա էսի խիսես չի, նես չի, մի հատ հարց տամ։ Ամեն մեկս մեր մասին, ինձ էլ եմ այս հարցը տալիս։ Մի հատ դուք ձեզ ասեք, իսկ ես հեղափոխվել եմ։ Հեղափոխություն առանց հեղափոխվելու չի կայանում։ Տեսեք, 20-ական թվերից մինչև 27 թիվը, երբ որ մի 7 տարի էլ բոլշևիկները հաղթել էին, բայց մեկը սովետական միությունը չէր ընդունվում որպես միավոր միջազգային հանրության կողմից։ Հա, ինչ որ խմորոց, այնպես բան իրավական բան չկա։ Մինչև որ կարողացան մարդկանց պրոպագանդայով ազդել մարդկանց ուղեղի վրա, իսկ այսօր էդի դե ժամանակ էր, այսօր իշխանությունը ոչ չի դնելու պրոպագանդայի մի հատ էլ վարչություն ստեղծի, վարչը սարից ուղեղները լվա։ Չէ, բայց մինչև քաղաքացին չհեղափոխվեց, հեղափոխությունը չվերջացավ։ Հիմա ես հարց եմ տալիս, որևիցե մեկս հեղափոխվել է, ես իմ կարծիքով ոչ ամբողջովին, բայց որոշակիորեն իմ կարծիքով այո հեղափոխվել եմ հատկապես 20 թվականի պատերազմից հետո, բայց ամենատարժական բանը, ես ծխող եմ, շատ եմ ծխում, շատ վատ է դա, խորհուրդ եմ տալիս երբեք սիգարետ ձեր ձեռքը չվերցեք, եթե ծխող չեք, ու մի հատ տարական ծխելը չեմ կարողանում թարգել, առայժմ, ու գիտեք, սա հենց հեղափոխության մասին է, ուր մնաց թե այն պետական աշխատողը, ով միշտ սպասել է, որ պիտի ես բամբաներկեն մտնի, որ ինքը թուղթը գրի, դա սա մինիմումն եմ ասում։ Ու մեկ էլ հանգած բամբաներկը էլ չի մտնում ներս։ Նա ոնց պիտի վերաբերի ձեզ։ Այ այդտեղ չի հեղափոխվել։ Դա մեր պետական աշխատողը, որ ասում է գիտես ինչ,
Ես աշխատում եմ ժամանակ, նա 120,000 էր իմ աշխատավարձը, ախպեր ջան, հարց չկա, բայց այս ամիսը $3,000 էլ ես ջեբս էի դնում։ Հիմա դուք եկել եք, այս $3,000-ից ինձ զրկում եք, աշխատավարձս վիզեցիլի սարքել եք 300,000, ինչի՞ սա պետք։ Իմ իրավիճակը, դուք իմ միջավայրը խառնել եք իրար, իմ բնականոն կյանքը խառնել եք իրար։ Այսինքն իմ կյանքը վատացել է, չգիտեմ, բան ա եղել։ Այն բարեկամս, որ մի հարցով զանգում էր կարում էի օգնել, մի զանգում ասում եմ, ապա չեմ կարող, ես թուրք եկել, սա երկիրը քանդես, ես ինչ արեցին։ Սրանք թուրք են, դավաճան են, արա, սա հերնանից էս, այսինքն իրանք իրանց տեսակետով երկիրը պատկերացրել են իրանց հարմարավետության միջավայրը։ Հասկանում եք։ Ու այսօր բնական է, որ չեն հասնում, չեն մտնում ուրիշ դրությանից, չեն հասկանում ու բարդ է, որովհետև հեղափոխությունը դեռ մենք քաղաքացիներս չենք տարել դրել իր ուղեղի մեջ ու չենք պարտադրել, որ սա է իրականությունը, կամ տեղում ես, կամ տեղում չես, ջահել ջան։ Ու ամսի 14-ի հավաքը բանի Սասունցի Դավթի արձանի մոտ հենց դրա մասին է, որը ես կարծում եմ պիտի վաղուց անենք, շատ վաղուց պիտի սկսենք։ Ցավոք, երկիրը միշտ մինչև անցյալ տարի էլ ներառյալ շատ բարդ բաների միջով էր անցնում ու հավելյալ ցնցումներ չէինք ցանկանում, որպեսզի լինեն։ Իսկ այսօրվա դրությամբ այդ կեղծ օրակարգերը պետք է վերջնական ջնջվեն ու դուրս գան։ Այդ քաղաքացին է օրակարգ թելադրողը, ոչ թե ստեղից ընդեղից հովանավորվող 5-րդ շարասյունները։ Մոտավորապես այսպես ժողովուրդ ջան, կհանդիպենք, եթե հանկարծ վաղը եթեր չարեցի, մյուս օրը անպայման կանեմ, դե վաղը Կիրակի է, հնարավոր է որոշեմ ընտանիքիս հետ լինել։ Բայց այնուամենայնիվ հնարավոր է երեկան ժամերի էլի մի երկու բառ զրուցենք։ Շնորհակալ եմ եթերը դիտելու եւ տարածելու համար, խնդրում եմ ձեր բոլոր ընկերներին, հարազատ բարեկամներին ասեք, քաղաքացիներով ազատ, անկախ, իրավագիտակից, քաղաքացի բառի էությունը ընկալող մարդկանցով հավաքվում ենք Սասունցի Դավթի արձանի մոտ։ Մնացածը տեղում, այստեղ քանի որ ինքը քաղաքական չի, քաղաքացիական է, բնականաբար այստեղ ինչ-որ օրակարգեր էլ առայժմ չկա։ Հավաքվում ենք ու ըստ ներկաների մտահոգությունների հենց տեղում էլ շատ արագ կհասկանանք հետագայի օրակարգերը։ Մոտավորապես այսպես։ Կհանդիպենք ժողովուրդ ջան, լավ մնացեք, ամեն ինչ այս սենս ա լինելու, այս սենս, մենք շատ ենք, վստահ եղեք, քիչ չենք։ Բարի գիշեր։